Այսօր մեզ փորձում են համոզել, որ եթե այս հարցը, ցեղասպանության հարցը չլինի առաջնահերթություն, մենք լավ կապրենք։ Սա պրագմատիզմը թե ուրացում։ Դա մի տերմինով անհնար է նկարագրել։ Դա հիմարություն է, դա, ինչ ասեմ, ազգադավություն է։ Դե, ասելու բան չկա։ Ասում են, տարածաշրջանում օբյեկտիվ իրականություն է ձևավորվել, որ Հայաստանը պետք է մանևրի։ Դե, որպես Ստեփանակերտի եկեղեցին հողին են հավասարեցրել ադրբեջանցիները, պարոն նախագահ, սրա մասին նաև վեհափառ հայրապետն էր խոսում, որ շուտով այս պատկերն ենք ունենալու։ Ըստ ձեզ այս իշխանությունները որևէ քայլ ձեռնարկելու են դրա դեմ։ Չէ, իհարկե չեն ձեռնարկելու։ Էլ ինչ ասեմ, չեն ձեռնարկելու, ակնհայտ է։ Պարոն նախագահ, եւ նախընտրական այս թոհուբոհը ըստ ձեզ ինչպես կավարտվի եւ հավատում եք, որ 2021-ի սցենարը չի կրկնվի։ Շատ եմ ուզում, որ չկրկնվի։ Դա մի բան։ Ինչ պիտի արվի։ Շնորհակալ եմ, լավ։ Բավարար։